Սիրել ժողովուրդ է, տեսրան Մատաճյանը և դուք է տնվել Sports TV-ում։ Այսօր անելի են միացրեց վիդիո, կարված են զուրթկալ, տեսեք մազեց վիդյադը, պետք է տանեմ սանրվածքս փոխեմ, բայց չեն կտրելու, ուղակի վերև եք սանրելու, վիդյոր մեզ ստոպ կտամ և կտեսնեք թե ձեր դուրը կտա, եթե դուրը եկա, կգրեք վերկաբանություններում, հետո չէ, մազերն են հետ սանրած, Սամվելին է ուղակի մի քիչ բարձր դրամատիկ ստացվեց, նրանը կողքաներով են բացվում։ Եթե ձեր դուր են գալիս այդպիսի մազերը, գրում եք մեկնաբանություններում, եթե դուր չեն գալիս, գրում եք ոչ, դուր չեք ապ, բայց գրում եք անպայման այս վիդեոին լայքեր, բա, եթե հավաքեք 5 լայք, դուր կգայիս վիդեոյի երկրորդ անպայման, մենք չենք խոստա, բայց ինք չենք, կարող է ես մենակ եղնեմ, կամ եթե համամարծունենք, աղբորս հետ։ Դե լավ, այսքան էր այսօրվա վիդյոն, դեռ կհանդիպենք շուտով։